one profit. Մենք հետումա Վարսավիրանոց, ասմա բարև աղպեր ջան, ասմա բարև, ասմա պեկ առաս մազերս սենց կտրես, ասմա այստից ես լավցես տաշած կիպս ես լավ տաշեց, ասես լավ տաշած լնի, որջ է, լավ, ես վերև երկու կոտոշն ես որ կա, ասենց փոս լնի, մեջից մազեր դուս կա, ասենց անտենի պես, անկանում մազեր դուս կա, դեմից երկուստով զով վերցես, երկու շարունակես, չորսով պրսնես ենց, այս ենց, աղպերս, ես կոմի բակ ուզում եմ կարջը լի լավ, ես ասենք լավ երկար, այս ենց, դե կանտով կես էլ, ասենց, նարդվանի պես էլ, իսենց, կարած կդրես, մերնեմ կյանքիտ, ասում ոչ շխարի ծնում, անցած անգամը չերի տես կդրել։